Այժմ այն մասին, թե գնահատման նոր չափորոշիչներն ինչպիսի արդյունքներ կունենա, այս անգամ լսել ենք քաղաքի հիմնական դպրոցներից մեկի անձնակազմին։ Ըստ ԿԳՄՍ նախարարի նոր հրամանի հաստատվել է գնահատման նոր չափորոշչային պահանջներ, ըստ որի մինչև 5-րդ դասարանի առաջին կիսամյակը ներառյալ աշակերտը չի գնահատվելու, այլ գնահատումը հիմնականում իրականացվելու է բնութագրման միջոցով։ Այսինքն օրագրեր ինմացիաններին Բանաձորի 4-րդ դպրոցի տնօրենի խոսքով կփոխարինեն հատուկ բնութագրման ձևաթղթերը, որոնք օրինակ առաջին դասարանցիների համար մինչ այժմ տրվել են միայն ուսումնական տարվա ավարտին։ 4-րդ դպրոցի տնօրենն այս փոփոխության դրական կամ բացասական ական լինելու վերաբերյալ կարծիք դժվարանում է հայտնել, ասում է փորձը ցույց կտա։ Փորձը մի փոքր զգուշ հա, մեր բնութագրում տամ այդ գործընթացին, ճիշտ ասած, երբ որ գործընթացը սկսվել է, դեռևս նախագիծ եւ այլն մշակման փուլում էր, բոլոր դպրոցները դրա վերաբերյալ ստացել էին համապատասխան գրություններ, առաջարկություններ, առարկություններ անելու, բոլոր ինստումեն մեծամասամբ տնօրենները մասնակցել են այդ մշակման գործընթացի իրենց առաջարկություններն ու առարկությունները անելու համար, թե ԿԳՄՍ նախարարությունում համապատասխան գերատեսչական մարմնում ինչ չափով են այդ առաջարկությունները կամ առարկությունները վերցրել, դժվարանում են պատասխանել, բայց փոքր երկակ է, երևի դերևս հստակ չեմ պատկերացնում, որպես կարողանամ պատասխանել, դա դրական արդյունք կբերի թե բացասական, թե համապատասխան գերատեսչական մարմինը մտածել է, ինչ-որ մի ուսումնասիրել է նաև որևէ երկրի փորձ կամ մի քանի երկրների փորձ, ու հնարավոր է նաև դրական փոփոխությունների բերի, համենայն դեպս ուղղակի խնդիրը, որ ես չեմ կարողանում լավ պատկերացնել, աշակերտների մոտ մրցակցությունը մեր ազգային մտածելակերպին հանմարժեք, հանկարծ չկորի, որովհետև դա շատ կարևոր բան է, որ դասանում երեխան մրցակցության մեջ է գտնվում, մի փոքր իրենից ավելի բարձր գնահատված աշակերտի հետ, ծնողների մեծամասության մոտ մի քիչ կարող է կոպիտ հնչել, ասացես, բայց իրոք մենք դեռ չենք եկել այն մակարդակին, հա, ծնողների պահով, որ երեխան դպրոց չի գնում գնահատականի համար, ու վերջո դպրոց հաճախում է գիտելիքներ ստանալու համար, կարողություններ, հմտություններ ձեռք բերելու համար, հա։ Միգուցե ծնողների մոտ դա ավելի լավ կընդունվի, քան որ այդ գնահատականի մրցակցությունը իրենց մեջ կվերանա։ Ամեն նոր դժվար է կանգնում, հա, ուստում է խորձենք, որ կարող ենք հստակ պատասխանել, բայց ես պարագայում էլ մի քիչ կոպիտա դուրս գալիս, հակարան շատերը հակադարձ են, հոր երեխաները կամ երեխաները փորձադաշ չեն, մի փոքր նորից եմ կրկնում, զգուշանում եմ, իմ կարծիքը մնա իմ կարծիք, իմ համար ամենակարևորը, որ բոլոր դպրոցներում տնօրենները եւ ուսուցիչները պետք է ավելի հմուտ աշխատեն, որպեսզի կարողանան դասարաններում երեխաների մեջ այդ առողջ մրցակցությունը պահպանեն։ Տնօրենը համամիտ չէ այն կարծիքի հետ, թե միայն գնահատականն է աշակերտին խրախուսելու միջոցը, կան նաև այլ միջոցներ, օրինակ մրցույթները, օլիմպիադաները, դրանց արդյունքներին համապատասխան տրվող խրախուսական մրցանակներ, հենց նաև այս միջոցներով էլ տնօրենի խոսքով շարունակելու են ոգևորել երեխաներին, նոր չափորոշիչներով վերանալու է նաև նույն դասարան մնալ հասկացությունը։ Իրենք ինստումա դիտարկել են, որ տվյալ աշակերտը ենթադրենք մի փոքր ավելի թույլ կարողությունների կամ թույլ կարողությունների, նաև ենթադրենք 3 տարի մնաց նույն դասարանում, որով է բան երեխայի կարողություններում, ինչու՞ է չի փոխվել, դրա համար մտածել են, որպեսզի երեխա տարի չկորցնի, այդ պարագան չափորոշ չտվել են այդ ձևով, և նրա ցածր մակարդակը չափորոշչային փոքր ավելի մեղմ է, որպեսզի երեխան ավելի հեշտ հաղթահարի է չեմը։ Գումարյանի խոսքով այս փոփոխությունները բարդություններ կառաջացնեն նաև ուսուցչական կազմի համար, բայց գտնում է նաև, որ դրանք էլ լուծելի խնդիրներ են։ Միանշանակ կառաջացնի բարդություններ, բայց ես նույնիսկ տարվանից սկսած արդեն պետք է լինեն նաև
համապատասխան վերապատրաստումներ, ատեստավորումներ, վերապատրաստումների ժամանակ նաև ուսուցիչները կծանոթանան, կսկսեն ավելի լավ տիրապետել նոր չափորոշիչներին, ուսուցիչը ավելի հեշտ կմտնի այդ դաշտ, քան ինձ թվում է աշակերտները։ Ծնողներն ինքպես հեշտ կմտնեն, նորից են կրկնում, որովհետև իրենց համար այդ խնդիրը լուծվում է, այսօր իրենք մրցակցության մեջ են, ինչի ենթադրենք X ազնվորության երեխայի տարեկան գնահատականը 9-ը, իմը 8-ը, իմ երեխայինը, դուրս կգա էլի դպրոցից։ Դասվար Հերմինե Մուրադյանի կարծիքով էլ այս փոփոխություններն ունեն իրենց և դրական և բացասական կողմերը։ Անկեղծ ասած, այս պահին ես երբ մտանկի արջև եմ կարծես թե կանգնած, նախկինում, երբ որ դեռնով պիտի ընդունվեր այս որոշումը, մտածում էի, որ շատ ավելի լավ, երեխաները արդեն կազատվեն այդ գնահատականից և սովորաբար մենք երեխաներին խրախուսում ենք և ասում ենք, որ երեխաները դուք սովորում ենք գիտելիք ձեռք բերելու համար, այլ ոչ թե գնահատվելու համար, բայց անկեղծ լինեմ, մի փոքր մտավախություն ևս ունեմ, որովհետև մենք դասարաններում ունենում ենք երեխաներ, որոնց իսկապես գնահատականը խրախուսում է, այլ կերպ ասած մտածում եմ, որ եթե գնահատականը չլինի, հնարավոր է, որ դասարանում ունենանք աշակերտներ, որոնք ետ աչք ունենան։ Այսինքն մենք ունենք այնպիսի երեխաներ, որոնք իսկապես կարծես թե գնահատականը նրանց համար անհրաժեշտություն է, այնպես որ մտավախությունը ունեմ, որ կարող է և իր դրական կողմը ունենա չգնահատվել երեխաների և ունենանք հաստատ համոզված եմ երեխաներ, որոնց համար նաև բացական կանրադառնա։ Գնահատականից բացի, ըստ դասվարի, իրենք ունեն նաև իրենց խրախուսման այլ հնարներ։ Բնականաբար խրախուսանքի տարբեր միջոցներ, հնարներ, ձևեր ունենք, անշուշտ մենք դա օգտագործում ենք, և առավել ևս առաջին դասարանում մենք դասվարներս շատ ենք օգտագործում խրախուսման տարբեր մեթոդներ, տարբեր հնարներ ու միջոցներ, օրինակ մենք ասենք ես օգտագործել եմ ժպիտներ, տարբեր ասենք մայրենի հետ կապված, մաթեմատիկայի հետ կապված երեխաներ արդեն ծանոթ են ու այդ օրը, որ ստանում էին այդ ժպիտները, իրենք գիտեն, որ խրախուսվել են մայրենից, խրախուսվել են մաթեմատիկայից, տարբեր ասենք պատկերներ, փոքրիկ անգամ ասենք այս վաճառում են խանութներում այդ ժպիտները, մենք օգտագործում ենք եւ գրավոր աշխատանք ժամանակ և բանավոր աշխատանքի ժամանակ, դա ընդհանրապես խրախուսանքի համար։ Հիմա ես մտածում եմ, որ մենք ևս իհարկե մենք խրախուսում ենք ամենաառաջին հերթին խոսքով, մեր ուսուցչի բանավոր խոսքը, հեղինակային խոսքը շատ կարևոր է և երեխաների համար, և ծնողների համար, այնպես որ հիմա ևս մենք այդ խոսքային խրախուսանքը պարտադիր, գնահատականը կա, բայց խոսքային խրախուսանքը զուգահեռաբար մենք կատարում ենք։ Ինչ թվում է, պիտի, եթե գնահատականը չօգտագործեցինք, չափորոշիչը փոխում է իր պահանջները, մենք պիտի երեխային անպայման խրախուսանքի ինչ-որ մի հնար մեթոդ գտնենք, այսինքն խոսքային խրախուսանքը դա կլինի և զուգահեռաբար յուրաքանչյուր ուսուցիչ կընտրի արդեն իր աշխատանքը, ում հետ ինչպես է աշխատում։ Գնահատականներ ստանաք, թե չէ։ Այո։ Իրենք գնահատվել շատ են սիրում, բայց միաժամանակ ես միշտ իրենց ասում եմ, որ երեխաներ, մենք գնահատականի համար չենք սովորում, մենք սովորում ենք գիտելիք ձեռք բերելու համար, այնպես որ հուսամ, որ առանց գնահատական ստանալու ևս պիտի անպայման լավ սովորենք, չէ՞ երեխաներ, գնահատականը այնքան էլ պարտադիր չէ, կարևորը գիտելիքն է, չէ՞, համաձայն եք ինձ, Մարաթ Սիրունյան, Մեր Թադևոսյան, Թղթապանակ։